Շնորհակալություն։ Տիկին Հարությունյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ պատավոր կոչումներ եւ պատավոր կոչումների մի խոսքով այս քաղաքականությունը չի բխում ներկայումս վարվող կառավարության կողմից վարվող քաղաքականությունից։ Միևնույն ժամանակ նայում եմ հիմնավորման մեջ, այնտեղ կա այսպիսի հաստատում. նախագիծը չի բխում ռազմավարական փաստաթղթերից։ Այդ դեպքում ինչպես եք բացատրում այն հակասությունը, որ կա ռազմավարական փաստաթղթերի եւ վարվող քաղաքականության միջեւ։ Եվ երկրորդ հարցը, նախատեսվում է խրախուսելու արժանիքահեն չափելու ցուցանիշների եւ մրցութային համակարգի վրա հենված գործիքակազմի ներդրում։ Խնդրում եմ ներկայացրեք, թե ինչ գործիքակազմի մասին է խոսքը եւ լավ կլիներ ներկայացնեիք որոշակի վիճակագրություն, թե այս պահին Հայաստանի Հանրապետությունում վաստակավորի կամ ժողովրդականի կոչում ունեցող քանի անձուն են եւ պետությունը նրանց նկատմամբ ինչ պարտականություններ եւ պատասխանատվություններ ունի։ Շնորհակալություն հարցի համար, Տիկին Գալստյան, պարտադիր չէ, որ պետության քաղաքականությունը անպատճառ նախանշված լինի շատ մանրամասնորեն ռազմավարություններում, որպիսի դրանից բխի։ Բազմաթիվ են եղել նախաձեռնություններն օրենսդրական, որոնք կոնկրետ ռազմավարությունում նշված չեն, բայց դրանց որոշակի նպատակներին հասնելու համար պարտադիր իրականացվում են։ Այս նախագիծը նաև դրանց թվին է դասվում։ Ինչ վերաբերում է այն հանգամանքին, թե ինչպես պետք է իրականացվեն վարկանիշավորման այն համակարգերը եւ մասնագիտական ոլորտներում մրցանակ բաշխությունները, ինչպես նշեցի պատգամավորի նախորդ հարցին անդրադառնալիս, սրանք ավելի շուտ ոլորտային եւ մասնագիտական հանրույթների կողմից տվյալ մասնագիտությունների գծով կազմակերպող մրցանակաբաշխություններ են, որոնք օտարերկրյա առաջադեմ պետություններում ընդունված պրակտիկա է եւ պետության կողմից պարտադիր չէ ժողովրդականի եւ վաստակավորի կոչում շնորհելը անհետ այն անհատներին, ում մասին շատ հաճախ մեր ժողովրդի միստվար հատված նույնիսկ տեղեկություններ չունի, գուցե ցավալիորեն, բայց դա այդպես է։ Ինչ վերաբերում է վիճակագրությանը, այո, ունենք վիճակագրություն, այս տարիների ընթացքում ընդհանուր առմամբ շնորվել է 1181 պատվավոր կոչում։ Պահպանելու են այն անձին, ովքեր տրամադրվել են այս պատվավոր կոչումները, իհարկե պահպանելու են իրանց իրավունքներն ու արտոնությունները եւ համապատասխան գումարային չափը, որը որ իրենց շնորվում է ամենամսյա կտրվածքով այս պատվավոր կոչումներին ստանալու համար։